Ցավն է տանը մեր ժողովուրդը մեղավոր չի այս ամենի ինչու։ Անի հորդորն է գնացեք բոլորը աշխատելու։ Պարոն Մանուկյանի խնդրանքը ցավն է տանը բոլորս խնդրում ենք ձեզ։ Գնացեք աշխատեք մեր ժողովուրդն է փողոցները։ Մեր բարեկամներն են։ Ոչինչ քուն այն քինակ սпасեն։ Հարցին լուծում պետք է տանք դե չէ։ Հարցը պետք է լուծվի։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Ինչև հարցերին։ Թող հրամանը բերեմ, որ այդ մարդը ազատված չի աշխատանքից, սաղը ստենանք, մի մարդուպես այդանք աշխատենք։ Չենք դուս գալու։ Արամջան, հիմա չենք դուս գալու, ոչ մեկ, ստեից ոչ մի մարդ դուս չի գալու։ Դե հիմա անհիմն մարդկանց ազատում են աշխատանքից, անհիմն մարդկանց հեռացնում են, կարելի է։ Իս որ դարում ենք ապրում, որ երկրում ենք ապրում։ Անհիմն։ Անհիմն։ Այսքան մարդու սաղի։ Ինչև մեր պահանջները չկատարվի, վետնորենը մեր պատասխան։ Ո՞րն է ձեր։ Մեր Մանուկյան Անդրանիկը հիմնադիրն է եղել սպարկի, զրոյից սկսելա, աղբանոց է եղել, հավաքել է զիգերները 13 տարի շահագործելա, միասին աշխատել ենք ընտանիքի նման։ Հիմա նոր տնորենը իր կադրային փոփոխություններն անում, հերացնում է անհիմն, ինչի՞ համար։ Հաշվապահությունը հիմ այն։ Մի ժամ աշխատավոր չի ուշացել։ Մշտական տվելի։ 12 հերացին եղել է։ Ո՞վ է ընդունել, հիմա ո՞վ է հերացնում։ Բոլորս հերացված ենք աշխատանքից, տղեր, բոլորս։ Ոստեք այնած ենք, մենք չենք աշխատում։ Մենք այդ տնորենին չենք ուզում։ Ոչ մի հանդիպում ենք ունեցել, ոչ ճանաչում ենք, ոչ բան։ Որոշում են այսիշ մարդուն հերացրին աշխատանքից։ Չի կարելի։ Դա այդ որոշողը։ Ձեզ ով է հայտնել աշխատանքից հերացնելու մասին։ Սաղս հերացված ենք, տղեք աշխատանք։ Ով է ինքը որ քեզ հերացրի։ Ո իրանք էթան աշխատեն։ Իքնանդուն է ինքը որ էթան ավտոբուսը եկան ենք շուտ։ Նա հերացրի։ Ող ինքան։ Եթե կարելի է գնացիք տնորենին դուք ինքներդ մի հատ հարցազրույց վերցրեք, դոր արեք, ըստ դրա մենք պատասխանները տանք։ Մենք իրան չենք ուզում։ Ձեզ ասել են որ ձեզ ազատում են աշխատանքից։ Այո։ Երբ է եղել, ինչ պայմանով։ Այսօր երեք բոլորին էլ ասել է ազատված եք։ Պաճառներով։ Չգիտեմ, պաճառ չի բացադրում։ Ոչ մեկի չհարցազրույց չի տալիս։ Միլիցի երկիրը։ Միլիցի երկիրը։ Միլիցի երկիրը։ Իս քաղաքապետանից բնդում են, որ այս ակցիան ուղղորդված է, ուղղորդված ակցիան իմանում այստեղ մարդու։ Ոչ մի հատ մի քաղաքականացրեք, սա քաղաքականություն չի։ Ես վարորդ եմ։ Հիմա իմ երեխեքն են դուրսը տրանսպորտի են սպասում, որ պետք է վերադառնան տուն։ Ես եկել եմ իմ պահանջի համար, իմ երեխին ոտքով կքայլի այսօր, դժվարություն կտենա, բայց հարցին լուծում պետք է տենանք։ Հաշվապահական աշխատողներն էլ պետք է վերականգնվեն, Մանուկյան Անդրանիկներ, բոլոր 4 պարքի ֆիլիալների տնօրեններն էլ հաբեկչական կհեռացնեմ, կհեռացվեք։ Ոչ մեկն էլ պետք է չհեռացվի։ Մենք իրան չենք ուզում։ Եթե այդպես կոպիտ պետք է դրված դնի բոլորիս ինքը հեռացնի, ես բոլոր կոլեկտիվով կանգնում ենք մի մարդու նման, իրան չենք ուզում։ Մեր Մանուկյան Անդրանիկի կտանը որոշենք, կոլեկտիվը իրավունք ունի որոշում կայացնի։ Տնորեն կաշխատենք բոլորը, սրանք բոլորը աշխատող մեղուներ են։ Սաղսը կաշխատենք։ Այս լրագրությունով, այս Facebook-ներով, օիններով մենք նոր կարդում ենք, սաբոտաժ ենք անում։ Սա սաբոտաժ չի, հարգելիներս։ Սա ընդամենը մեր պահանջն է, որ մեր հետ 12 տարի աշխատած հիմնար կստեղծած մարդկանց կարում են իշնեն, ասեն դուք հերացված եք աշխատանքից։